Ես ամբողջ պատերազմը ճշմարտության և սթի մասին է։ Նաև այդ Սորը խաբվածության այս մակարդակն էլ կար։ սա մոլորեցնող վերաբերմունքը։ Փորձեմ սատանայի փաստաբանել նստեղ։ Մինչև հիմա ասածներից ո՞ր մեկն է ճիշտ եղել։ Այդ քարտեզի մեջ չի մտնում Զանգեզուրի միջազգը։ Ինչու միակողմանի զիջում։ Աստված ում կողմից է։ Զինված ուժերը խնդիր կատարելու համար են։ Լուրջ կաստի գործընկերն է Liberty One բնակելի համալիրը, ավելի շուտ Clubhouse։ Բոլոր նրանց համար, ովքեր փնտրում են նոր կենսակերպ քաղաքի սրտում հաղթանակ զբոսայգու հարևանությամբ ազատության մեկ հասցեով։ Ձեզ կարող է թվալ, որ ես ստանդարտ բնակելի համալիրի, ստանդարտ նախագծի, այն ստանդարտ մարդկանցից եմ, բայց չէ, այստեղ ոչ մի բան ստանդարտ չէ։ Ծանոթացնեմ ձեզ Liberty One Clubhouse-ի հետ, այո, հենց Clubhouse-ի, որտեղ մալուխներից սկսած ոչ մի բանի վրա չի խնայվել։ Եթե նկատեցիք, պատեր չկան, այսինքն ապագա բնակիչը, այ օրինակ հենց դուք ստանում եք բնակարանին անսահման կրեատիվ լուծումներ տալու ազատություն։ Liberty One։ Իհարկե Liberty One նաև հասցեն է ազատության մեկ հաղթանակ զբոսայգու հարևանությամբ։ Այստեղ առաջանում է հարց, հանկ է, չեմ թաքցնի, հանկ է։ Արժեքավոր Նարեկ, այն մարդկանց համար է, ովքեր հստակ գիտեն ինչ են ցանկանում։ Այն շինարարներից, ովքեր հստակ գիտեն ինչպես դա ստանալ։ Շինարարությունն էլ ավարտվում է այս տարի ամռանը։ Բարև ձեզ, ձեզ հետ լուրջ կաստն է պոդկաստ, որը կարող եք լսել բոլոր ավանդական պոդկաստների պլատֆորմում, Apple-ում, Yandex-ում, Spotify-ում եւ ամենտեղ, որտեղ կան պոդկաստներ, բայց կարող եք մեզ դիտել նաեւ YouTube-ում եւ մեր հյուրը այսօր Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանն է։ Բարի գալուստ Սրբազան, շնորհակալ ենք, որ ընդունեցիք հրավերը, չնայած շատ-շատ խառնեք, զբաղված եք, լիքը անելիքներ կան։ Հիշացնեմ, որ մենք հիմա ձայնագրում ենք ապրիլի 25-ն, այդ ինստումա պետք է ասել, որովհետև ինչ-որ բաներ կարող միջև կիրակի փոխվեն, դրա համար սա նկատի ունենանք, ու պատմում եք, խնդրում եմ, ինչ է հիմա կատարվում, որ փուլում ենք։ Շատ լավ, նախ շնորհակալություն ձեզ, ոչ միայն այս հնարավորության համար, այլ ընդհանրապես ձեր գործունեության համար, ինձ համար այն եզակի լուսավոր կետերից մեկն է, որ դուք կարողանում եք իրականությունը այդպես եւ թեթեւ եւ հմուտ եւ խորքային իմաստով ներկայացնել։ Այս ամբողջ պատերազմը ճշմարտության եւ ստի մասին է։ Եվ դուք լծված եք ճշմարտությունը տարածելու ձեր ոճի մեջ, ձեր ինչ ասեմ, պատկերացումներով, ըմբռնումներով եւ նաեւ գրավչությամբ։ Բայց կա տեսակետ, որ Կրեմլի ագենտներով սենց ավակված ենք։ Կրեմլի ագենտներով նստած ենք։ Հենց հիմա նստած ենք։ Սև հակած։ Բայց կարմ էր չպետի հակնենք։ Դե թակնված մտա։ Որ փուլում ա պայքարը, ինչ ա կատարվում, մենք տեսանք, որ բավականին բռնի ուժ կիրառեցին, ցրեցին, մարդկանց բերման ենթարկեցին, բաց թողեցին։ Հիմա տեսեք, ժողովուրդը լայն իմաստով ընդվզման մեջ է, և մեր գյուղերի ժողովուրդը, և նաև ընդհանրապես տարածաշրջանից և ամենտեղից, ովքեր որ կան, ոմանք կարողանում են արտահայտել, հրապարակային խոսել, ոմանք ուղղակի լրության մասնակից են լինում։ Այս պահին, որքան գիտեմ, հիմա քանի որ ուղղակի ինչպես ասացիք, դեպքերը շատ արագ զարգանում են, որոշ տարածքներ ականաձերծված են, հիմա էլ Կիրանց գյուղի ստորին հատվածում, որտեղ այդ այսպես կոչված հանձնվելիք տարածքն է, եթե չեն հանձնել, հանձնել են բնականաբար թղթով կամ որոշումներով, հիմա այնտեղ էլ կարծեմ սակրավորներ են վերել, և ժողովուրդը դարձյալ կամուրջի վրա այդ ճանապարհի եզրին կանգնած և փորձում են խանգարել աշխատանքները և չթողնել, որպեսզի այդ գործընթացը տեղի ունենա։ Սա պարզապես անընդունելի վիճակ է բոլոր առումներով, մեղմ ասած, որովհետև ամբողջ միջպետական և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ճակատագիրը լայն առումով ապագան բերել բարդելը մարդը գյուղացիների ուսերին, այսինքն տեղական նշանակությունը փորձել հաղորդել, և ամբողջ քարոշչամեքենան հենց այդ ուղղությամբ աշխատում, որ սա տեղական խնդիր է, և առաջին առիթով ասել եմ, սա
Օրենջի եւ նոր գեղի միջև սահմանների փոփոխության, տարածքների, այգիների, տների վերաձևումը եւ այլն խնդիր չէ կադաստրային։ Այս ամբողջ հայոց պետականության հարցն է ուղղակի։ Եվ Ադրբեջանի կողմից, թշնամական կողմից նաեւ որոշակի իմաստով խրախուսանքը, ուրախությունը հայտնվում է, թե ինչպիսի նվաճում են իրենք ունեցել այս ընթացքում։ Եվ երբ առաջին անգամ հարցազրույցի ժամանակ, հետո արդեն գյուղ այցելելով խոսվեց այս մասին երկրի ղեկավարի կողմից, ես այն ժամանակ եմ ասել, որ սա մոլորեցնող վերաբերմունքը, մոլորեցնող եւ խաբեբայությունը, սուտը ուղղակի, որովհետեւ այդ հսկա բեռը ինչպես կարող ես բերել դնել այդ մարդկանց պատասխանատվության վրա, ինչպես կարող ես նետել դա մարդկանց Եվ վերջում էլ մեղավորությունը բարդել իրենց վրա, երբ ասենք որոշ խնդիրներ լինեն սահմանազատման, սահմանագծման, ասեն դե դուք ասացիք այս ամեն, դուք ուզեցիք, որ այսպես լինի, դուք համաձայնվեցիք, ձեզնից մարդ նշանակեցինք հանձնախմբում, ասենք գյուղացիներից, համայնքներից մարդիկ են նշանակվում միջպետական հանձնաժողովի մեջ կամ հետ, որպեսի սահմանազատման, որպեսի մեղքի բաժինը կիսվի։ Այո։ Իսկ նաև եղավ ոնց որ այդ երկրորդ հանդիպմանը կարծես թե ինչ-որ պայմանավորություն ձեռք բերեց եւ հաջորդ օրը հենց այդ հայտարարությունը տեղ ունեցավ, որ ամեն ինչ բանը, այսինքն նաև այդ խափվածության այս մակարդակն էլ կար, հա։ 4 օրվա տարբերությամբ ընդամենը 4 օր առաջ հանդիպել, երկու շաբթի հանդիպելը, խոսել, ասելով որ կհամաձայնեսնեն, կանենք։ 4 օր հետո հրապարակում են քարտեզ, արձանագրություն, մարդիկ շփոթված վիճակում, եւ ես կյանքում չեմ մոռանա այդ մեր աղջնակի Կիրանց գյուղից լացը, աղեկտուր լացը, երբ երեխան ասում էր, բայց մեզ ուրիշ բան ասեց, մեզ ասեց, որ այսպես չի լինի, ձեզ հետ կխոսեմ եւ այն, եւ լացում էր, արտասվում ավելի։ Երեխեքը երևի այտենց չեն սպասում, որ կարելի է այտենց նայել աշխիրը։ Բայց մեզ ախր ուրիշ բան ասեց, ինքը ներկա է եղել այդ հանդիպմանը, մեզ ուրիշ բան ասեց, սա ինչպես է կարելի։ Լավ, ես փորձեմ սատանայի փաստաբանել նեմ ստեղ, որպեսի… Ես չունես, արդեն լիկը կան։ Մոտավոր… այ մի սկսում ինչ ասում, ասում են որ կար այնտեղ սովետական ինչ-որ սահման կար, ու հիմա նույնիսկ եթե այդ մասերը սահմանազատվեն, ապա կլինի ոչ թե առաջնագից, այլ կլինի սահմանակետ, հա, ու այնտեղ կլինի մոտավորապես այնպես քաղաքացիական, հա, ինչ-որ բաժանում կլինեն, ինչ-որ անձնագրային կետի նման, հա, սահմանապահներ կլինեն, այլ ու վտանգը կլինի ավելի քիչ, քան հիմա է։ Հիմա ավտանգ ավելի շատ է, որովհետև կա լարվածություն, լարվածությունը չզոհացնելու քայլը այդ կետը տեղադրելը։ Ձեր պատասխանը դրան, այսինքն տրամբանություն կա իրանց ասածի մեջ, թե բացարձակ ոչ, սուտ, այսինքն լարվածությունը չի քչանա, ասեմ, արդեն ասել են որ չի քչանա, կամ նվազեցում տեղի կունենա, բայց ոչ վերացում։ Դե վերացում երևի իրադարձական չկա, ռիսկերի նվազեցում, բայց հիմա մինչև այդտեղ հասնելը, եկեք 2-3 կետով անդրադառնամ ձեր ասածին, որովհետև տարբեր շերտեր են, մեկը մյուսին փող լրացնում։ Առաջին խնդիրը, երբ խոսում ենք բանակցությունների մասին, մեր ասելիքն ի՞նչ է։ Ինչու եք վերցրել միակողմանի զիջում կատարում, եթե բանակցություններ են, ընդհանուր սահմանի խնդիրն է, չէ՞, միայն Տավուշում չի սահմանը, չէ՞, այս պարագային։ Դե միտեղից ոնց որ պետք է սկսենք, ասում են։ Այո, բայց համալիր լուծումը պետք է լինի, նոր ինչ-որ կետից սկսեն պարզը, պիտի սկսեն մի կետից։ Նույն տրամադրությունը միշտ է եղել Ադրբեջանի հետ բանակցություններում, որ փաթեթով ենք պայմանավորվում, որ չտանք միանգամից մի կետ, որը իրանց ձեռնտու է, ու հետո դրա վրա կանգնենք։ Ապրեք։ Հիմա իրենք են արել, չէ՞ դա։ Դե Իրանը հենց հակառակն է, էլի այդ փուլայինն է։ Ես լավ չհասկաց, ինձ թվաց Արցախի պարագային եմ ասում։ Չէ, ընդհանուր մեր տրամբանությունների, տրամբանությունը բանակցությունների հենց դա էր, որ պայմանենք 5-10, չգիտեմ, ինչ սկզբունքների վրա, ու հետո սկսենք դրանք իրագործել, բայց եթե մեկը իրագործենք, հետո կարող են 9-ի վրա չպայմանավորվենք այդպես էլ։ Ես սխալ հասկացա։ Ուրեմն նախ առաջին կետ, ինչու միակողմանի զիջում, մի կետից պտի սկսեք, նախ համաձայնեցրեք ընդհանուր քարտեզը, անցումները,
կոորդինատները, ինչ որ պահանջվածը, ինչ որ այդպիսի գործառույթ, գործառույթը պահանջում է։ Երկրորդ պարագան, 90-ականների օրինակ սեպենք ենթադրենք, 90-ականների խնդիրը սա, ասենք 33-4 տարվա խնդիր, եթե ոչ ավելի։ Վերջերս, ընդամենը 2 տարի առաջ, մեր թշնամիները գրավել են Ջերմուկի բարձունքները, Վարդենիսի բարձունքները, Սյունիքի բարձունքները, ներխուժել են շատ սիրած, ինձ տերմինաբանությամբ ասեմ, Հայաստանի ինքնիշխան տարածք, 2 տարի առաջ, ոչ 35 տարի առաջ։ Հիմա եթե բարի կամքի մասին, միակողմանի բարի կամքի մասին, 2 տարվա դեպքերը ավելի թարմ են, չկայացած, չկա, ոչ մի բան չկառուցված, ասենք նոր տեղի ունեցած վերքեր են, եթե բարի նպատակը դա, ուրեմն դրանց մասին պետք է խոսք, նախ հիմա այս նվաճածից դուրս եկեք կամ այստեղ հարցերը կարգավորենք ընդհանուր փաթեթի մեջ, նորից եմ ասում, անցնենք մյուս խնդիրներին, քայլ առ քայլ այդպես պետք է սկսել։ Դե երրորդ պարագան ասեմ, սա տեղի է ունենում այդ նույն տրամաբանությամբ, տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության օրենքների ընդդացակարգի վերազանցումով, խախտումներով և միջազգային պայմանագրերի սկզբունքներին հակառակ։ Ուզում ես, տալիս եմ, ի՞նչ սկզբունքով, ի՞նչ քարտեզներով։ Հենց դա, հենց սկզբունքն է երկակի, որովհետև մի կողմից ասում են ինչ որ սովետական քարտեզ, չնայած չեն ասում որը, բայց ենթադրենք մեկը, բայց այդ քարտեզի մեջ չի մտնում Զանգեզուրի միջանցք, որը սովետի ժամանակ չի եղել, բայց դա էլ են ուզում, այսինքն տրամաբանությունը արդեն երկակի է, եթե ոչ երակի է, հետո Արծվաշենի մասին էլ օրինակ վերջերս հայտարարություն կա, այս ձևակերպումը զգուշանում եմ, կարող է սխալվեմ, բայց հայտարարությունը որ իրավական հիմքեր պետք է ներկայացնենք Արծվաշենի պարագային, օրինակ, այսինքն քարտեզ է, քաոսային, տարերային, մի հատ այս հարցը նայենք ինչպես է, մեկ հատ մյուսը նայենք, մեկ հատ մյուս, չի լինում այդպես։ Դե տեսեք, իրանք ասում են, որ մենք դա անում ենք ստիպված հնարավորություններից ելնելով, այսինքն եթե ունենք հնարավորություններ ավելի շատ խոսալու տեղ, հա, հիմա զգուշ են խոսում, բայց մեր ունակությունները, թե պաշտպանական, թե այլ, շատ ավելի համեստ են, ու դրա այդ շրջանակներում մենք չենք կարող, ասենք, այն Ջերմուկի հարցը լուծենք, այն մյուս հարցը լուծենք, մենք կարանք ուղղակի ստեղնենց անենք, որ նոր Ջերմուկ չլինի, հա, նոր վիճակ չլինի, դրա համար ենք անում, որ խուսափենք էլ ավելի մեծ կորուստներից, այդտեղ կա ինչ-որ դրամատիզացիա։ Կամ նախորդ հարցին էլի, կարելի է, չորորդ մասով, երբ դու պատասխանատ, ամենակարևոր հարցն է այստեղ, երբ դու պատասխանատվություն ստանձնում ես երկրի բանակցությունների ռազմական վերազինման, որպես պաշտոն, կոչում, ղեկավար և ասում ես հնարավոր չի, ուրեմն դու ամենք չունես։ Մանավանդ, որ քո խոստումը 21 թվին հենց Տավուշում եղել է հենց դա, որ մենք էլ էս պետի պահանջենք, այն պետի պահանջենք։ Չունես ուրեմն, այսինքն իրավականից ավելի հավատացեք, որքան էլ իրավական մասը կարևոր է, այս ավելի բարոյական մասնը կարևոր, ինչու այդքան տկար ես բանակցությունների սեղանի շուրջ կամ երաշխիքները, երաշխավորները, միջնորդները, ինչու չես ներգրավում բոլոր ջանքերը դնելու, որ այդ խնդիրը կարողանաս կարգավորել։ Հիմա սա ձեր հարցի մասինը, հետևաբար բանակցային սեղանի շուրջ էլ ես ձախողել, ժամանակ ունեիր բանակդ վերազինելու, որ ես չեմ հավատում, խորքում չեմ հավատում, որ բանակը իր ամբողջությամբ մեջ պատրաստ չի որևէ խնդիր կատարելու, ի վերջո զինված ուժերը խնդիր կատարելու համար են, ոչ թե պարզապես այսպես երևացող բուտաֆորիա լինելու, չէ, և վստահ եմ ես, որ մեր տղաները, մեր բանակը զինված ուժերը իր ամբողջությամբ մեջ որևէ խնդիր դրվելու պարագային հստակ կկարողանան կատարել։ Եթե երկու կարևոր անվտանգային միջոցառում ձախողում ես, մեկը բանակցային սեղանում
դիվանագիտական շրջանակներում ամբողջ քո ջանքը ներդրում է, հնարավորությունը, հմտությունները չես ներդրում։ Երկրորդը ուղղակի զինված ուժեր որպես ֆիզիկական անվտանգության ուղղակի դաշտի վրա արտահայտելու դա, ասենք հիմա վաղը եկան ասացին, որ ինչ իմանում, լորի էս հատվածն ենք հավանում, արագածոտնի, արմավիրի, դի ինչա, պատճառը ինչ փաստարկում պիտի ունենանք։ Փաստարկն է, որ ասֆալտը լավ է արվում և բասկետբոլի գնդակները անձամբ հետևելա, որ շատ լավ փչվեն։ Այդ երկու իրականությունների մասին կուզեի մի քիչ խոսել, որտեվ հենց այն ժամանակ, երբ որ փողոցները փակել էին, տենց շատ լարված վիճակ էր տավուշում, զուգահեռ տիեզերքի վարչապետը ինքը գնացել էր բան, բասկետբոլի գնդակներն էր ստուգում, ու մի կոմից սա ինձ հուշում է, որ փաստորեն ուզում են տենց չտեսնելու տան միջև այդ շարժումը ինքը իրան մաշվի, մարի հանգստան, որտեղ մարդիկ երկար չեն կարա տենց մնան, բայց մյուս կոմից էլ մի օր հետո կարմիր բերետավորներին ուղարկեց, նա լավ ուժով ցրեցին, այսինքն ստեղել էլի ինչ-որ իրարամերժ մոտեցում է, ոնց են տավուշում սրան վերաբերվում։ Ուրեմն, սա ամենամեծ անարգանքն է սեփական ժողովրդի հանդեպ, ես դեռ այդ ամբողջ գործընթացը չեմ ասել, որովհետև հատված-հատված ենք խոսում, նայեք տեսեք ինչ է տեղ ունեցել, դուք արդեն նշեցիք, 21 թվականին աս թե փաստաթղթերով, այսինք թե կուսակցական, թե նախընտրական, թե կառավարության ծրագիր հետո, ոչ մի բառ արձանագրված չկա այդ մասին, եթե կա, ես չեմ կարդացել ներողություն, չկա արձանագրված այդ մասին, եւ հետո հանկարծ անցնում է 3 տարի, ժողովրդն ասում է, դուք ձեր գործն արեք, մենք մեր գործը կանենք, արձանագրված են դրանք տեսանյութերով, եւ 3 տարի հետո գալիս ես, ահաբեկում ես քեզ ընտրած մարդկանց, սա ո՞ր օրենքով, ո՞ր տիեզերական օրենքով, ո՞ր մարդկային բնական օրենքով է ընդունելի, անընդունելի բան է սա, գալիս ահաբեկում ես, եթե չլինի 7 օրից, եթե չեմ երաշխանում 10 օրից, կարող է պատերազմ լինել, գյուղացիները ի՞նչ անեն, դե հա այն, հիմա Սերգե ջան, ներերեցին եմ խնդրում, ուրեմն գալով Նարեկի ասացին գնահատականին ավելի ճիշտ, ես այդ պահին շատ ընդվզում եմ ապրել, որովհետև ասում եմ, ժողովուրդը այն, որ քո որոշումների ու մտածումների պատճառով հայտնվել է փողոցում, այդ տապին, կարկուտին, ինչ կարկուտ էր գալիս, սարսափելի կարկուտ, այնտեղ էին մարդիկ, այդ փողոցում, այդ աղջիկը լացում է, հերոս մարդիկ կիրանց գյուղում, որոնք 90-ականների այդ սկզբին ազատագրել են իրենց անվտանգությունը ապավել, նույն մարդիկ բանակ չի եղել այդ ժամանակ, այդ նույն մարդիկ լացում են, արտասվում, հերոս մարդ, իր կյանքը դրած մարդ, հիմա հասել է մի վիճակի, որ անզորությունից լացում է, ու դու բասկետբոլի գնդակ ես գցում, կամ ստուգում, կամ կերակրում, կամ չգիտեմ ինչ անում, երեք գիշեր եմ ասել, անում եք արեք գլուխը քարը, բայց ինչու եք ցուցադրում, ում եք ուզում ինչ փաստել, ում աչքն եք ուզում մտցնել, չի ստացվելու, սուտը պետք է պարտվի, և պարտվելու է սուտը։ Այս պոդքասթը մենք նկարում ենք Spin Ideas Agency-ում, որտեղ յուրաքանչյուրի գաղափարը կարող է դառնալ հենց իր պոդքասթը։ Ամեն ինչ շատ հեշտ է, գալիս է գաղափարով, լինի դա պոդքասթ թե հաղորդում, մեր ստուդիայում նկարվում է, մոնտաժվում է, տեղադրվում է YouTube-ում, մի խոսքով ողջ գործը, պատկլուչ հաղորդումը նկարում, սարքում տալիս ենք ձեզ։ Spin Ideas Agency. Եթե ուզում ես ունենալ քո սեփական պոդքասթը, բլոգը, հաղորդումը YouTube-ում, բայց չունես թիմ, ստուդիա, տեսախցիկ, լույս, չգիտես մոնտաժ, բայց ունես թույն միտք ու ստեղծագործելու ցանկություն, արի Spin Ideas Agency, որտեղ մեր մարքեթոլոգների, պրոդյուսերների եւ կրեատիվ թիմի հետ միասին քո հում գաղափարը կդարձնենք լիարժեք նախագիծ։ Այնուհետև քո հաղորդումը կնկարահանվի, կմոնտաժվի, կարվի post-production ու տեղ կմիանա մեր YouTube Ninja-ների թիմը, որը տիրապետում է YouTube-ում հաղորդումները առաջ խաղացնելու բոլոր հնարքներին եւ տեսեքը։ Ու ես չեմ սիրում, որ ես նկարում եմ։ Այ այսպիսի ամբողջական շղթա սկսնակ եւ փորձառու YouTuber-ների համար, որտեղ քեզ պետք է միայն գալ, նկարվել և պատրաստվել հաջորդին։ Դե ինչ, կհանդիպենք Spin Ideas Agency-ում, որտեղ հենց դու կարող ես դառնալ հաջորդ սիրված բլոգերը։
հերի, քանի որ ստանձնում է դեր այդ պաշտպանի, Սատանայի, փորձեմ դրան մի քիչ տվեք։ Okay, ների։ Մարտա մեկ։ Որն է Փապուկավերի ձևը։ Լուցիֆեր։ Իրանք ասում են, որ հա Նարեկին եմ ավելի շատ պատասխանում, որ իրանք եկան ճիշտ իշխանության լրիվ ուրիշ խոստումներով, որոնք չեղան, հա, դեօկուպացիա, ընդհակառակը, էլի որ պետքա ինչ-որ բաներ ստանանք, ոչ թե մենակ տանք։ Հիմա իրանք ասում են, մենք եկանք այն հույսով, որ կա ունենք դաշնակից, երկու տարվա տարվա մեջ պարզվեց չունենք դաշնակից։ Հիմա այդ դաշնակից չունենալու պարագայում շատ քիչ են մեր տարբերակները։ Ու նույնիսկ հա վատ բանակցող է, եթե չի կարողանում հասնել ինչ-որ բանակցային սեղանին, բայց թվերը ամեն դեպքում կան օբյեկտիվ թվեր, հա, եթե մենք 2.900.000 ենք, ով էլ գա իշխանության, մեկ է, մենք 2.900.000 ենք պայմանական։ Եթե մենք ունենք X քանակությամբ տանկեր ու այնպես չաշխատող հոբ, որ ինչպես պարզվեց, ով էլ գա, այնպես դա մի օրվա լուծելու բան չի, այսինքն վտանգը չի չեզոքանում։ Ու ոնց որ դա դրա վրա է հիմնված այն, որ շատ ոնց որ զգուշավոր մի ասում են մեր տեղը, դիրքը շատ նուրբ է, նենց փխրուն է, դրա համար եկեք մաքսիմալ նենց անենք, որ մեզանից էլ ուզելու բան չունենան, որ այդ մեր դիրքերը էլ ավելի չթուլանան։ Չգիտեմ ինչքանով եմ փոխանցում իրանց տրամաբանությունը, բայց այդ է իմ պատկերացմամբ։ Այդ տրամաբանություն չի ախր։ Մինչև հիմա ասացներից ո՞ր մեկն է ճիշտ եղել։ Հիմա երբ որ այդ, նայեք, նույն տրամաբանությունը, նույն գիծը, եթե տեսնեք, պատասխանատվությունը գյուղացիների վրա դնելու միջպետական խնդիրը լուծելու։ Պատասխանատվությունը բանակի վրա դնելու, հոբ չունենք, սա չունենք, բանակը տրամադրիչ է եւ այլն։ Պատասխանատվությունը դաշնակցի կամ գործընկերների վրա դնելու, դե չեղավ, չկարողացանք եւ այն։ Հիմա եթե այս շարքը շարունակենք, որտեղ է դա ընդհատվելու, որտեղ է այն կետը, որտեղ ընդհատվում է, եւ կարծո՞ւք կետը, որ իրանք են մեղավոր, որտեվ ոնց ուրիշներն են մեղավոր, հրաշալի sense, հա, բացարձակ գոյություն ունի։ Առաջնային պատասխանատվությունն է երկրի կառավարությունը եւ ղեկավարը։ Միանշանակ անվտանգության խնդիր կարգավորը, ինչպես ուզում է թողանել ինքը ընտրվել այնտեղ, ուզում է, չգիտեմ, ամենածայր աստիճան մեթոդների եւ միջոցների դիմել, բայց ապահովել մարդկանց անվտանգությունը, երկրի անվտանգությունը եւ միևնույն ժամանակ նպաստել մարդկանց բարեկեցությանը։ Հիմա սա բարեկեցությանը նպաստելու է, ոչ ինչ անհարմարություններ ու դժվարություններ, եւ դարձյալ եթե անելու են, թող օրենքով անեն, սահմանված սկզբունքներով անեն, սա փողոցի խոսակցություն չի, որ նստեն ասեն, դե լավ, այսքան տանկեր, այնքան տուր ինձ, այդպես երկիր է լինում կառավարել կամ բանակցել կամ խոսել, ես ապշած եմ, ասենք վերցրեք, անցյալ օր օրինակն եմ վերել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, գիտեք, որ Մեքսիկան միշտ աչք ունի Կալիֆոռնիայի վրա, որովհետև համարում իր սեփական երկրի մասը, հողը։ Հիմա ասենք ինչ որ իմաստով այդ սահմանագծի մոտ ամերիկացիները բանակցում են, ենթադրենք, ենթադրաբար բանակցում են մեքսիկացիները, թե դու կանչում են այդ հարակից գյուղացիները, ասում են, դե դուք որոշեք ինչ ենք անելու։ Այդպիսի բանը նկամ ամերիկացում մտկով կանցնի, որ այդ բանակցություն պիտի տեղի ունենա այդ հողերի նկատմամբ, ոչ։ Պատասխանատվության էլի բան է, էլի, եւ եթե երկու լոմա այդ ձեր բանավեճին ավելացնեմ, ախր գոնե այդ քայլերն է պետքա բանեն, ավելի չվատացնես, օքեյ, վատ հարաբերություն է, բայց կարելի չէ չվատացնել, կամ կարելի չէ, եթե ուզում ես բանակդ ուժեղանա, ամփորձ աղջկան արտաքին հետախուզության պետ չնշանակես, որտեղ դա չի կարալ լավ հանգուցալուծում ունենա ոչ մի պարագայում, էլի, ինչ որ բայ պետքա այդպես ստոպ գնա դես քեզ երևի, էլի։ Հիմա տեսեք, մյուս խնդիրը, որ խոսում ենք դաշնակցի մասին, սա ասեմ, որպեսի իմանան, լավ, դաշնակիցդ լավը չի, բարեկամություն չեք կարողանում շարունակել, ընդունենք, դաշնակիցդ ամենավատն է վերաբերվել, ուրիշ դաշնակից չունես, ուրիշ գործընկեր ու երաշխավոր չունես, բա ինչու չունես, դա ինչից է, որ չունես,
ամերիկացիների հետ խոսեցիք, ռուսների մասին է հստակ, չէ՞, ամերիկացիների հետ խոսեցիք, եվրոպացիների հետ խոսեցիք, չկարողացաք համոզել, ընդգրկել, պարտադրանքի տանել, ինչ իմանամ, բայց մարդիկ լրջություն են ուզում տեսնել, ո՞րն է լրջությունը։ Երբ դու ՄԱԿ-ի այդ ասամբլեայի հավաքված այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի ժամանակ քո երկրի արտաքին գործերի նախարարը ասում է մի բան եւ իրեն հակադարձումը թշնամի երկրի արտգործնախարար ասելով դու քո վարչապետի խոսքը չես տեսել այսօր առավոտ, սա միջազգային հանրության աչքի առջև լրջության ի՞նչ մակարդակը փոխանցում։ Մոռանանք ռուսներին եւ մնացած բոլոր ենթադրյալ դաշնակիցներին, պարզ պատկերն եմ ասում, ես նստած անաչար դիտում եմ, դեռ դիտորդ եմ, դիտում եմ, հայ չեմ, ոչ մի բան, նայում եմ, ասում, ի՞նչ երկիր է սա։ Հա, շատ անլուրջ։ Ուր մնաց այդ պրոֆեսիոնալ մարդիկ, երկրների ղեկավարներ, նախարարներ եւ այլն, այդ նույն սեղանի շուրջ։ Պատասխանատու պահի։ Հասկ, ամենապատասխանատու պահի։ Մեկն ասում է էթնիկ զտումները, մյուսն ասում է ոչ մի բան չի սպառնում։ Եվ թշնամի երկիրը հակադարձում է քո սեփական երկրի ղեկավարի խոսքերով, սա հասկանալի է որևէ մեկին։ Ինձ թվում է, այստեղ ամեն ինչ դրամաբանական տեղն է ընկնում, երբ որ մենք չենք փորձում պատկերացնել, որ այ ուզում ա, օքեյ, Եվրոպայի հետ լավ լինի կամ Ամերիկայի հետ լինի, բայց նպատակը ինձ թվում է դա չի։ Նպատակը այն է, որ ժողովրդի մոտ տպավորություն ստեղծվի, որ այդտեղ հաջողվում ա, ոչ թե իրական հաջողությունը, որտեվ այս բոլոր մարդիկ, օ, սարդ բռնեց Սերգեյ, բոլոր մարդիկ, որ 24 ժամ հեռուստացույցով խոսում են ու բացատրում, ու հույսի վաճառականները, ես իրենց տենց եմ ասում, որ բացատրում են, ինչ լավ ա, վերջ, վաղը մտնում ենք Եվրոպա, այ այդ մարդու այդ հուզական լարերի վրա են աշխատում, են որ մարդը ինձ թվում է հենց սարկած, որ չի կարա այդպես դեպի վատը հավատա, միշտ հակվածա դեպի լավը, ու որ քեզ էլ ինչ-որ մեկը անդադ հաստատում է, որ այ այ շատ լավ է, այ հեսա էս է լավ, հրաշալի է, սկսում է ակամայից դրան հավատալ, այ այս հույսի գործիքը չի օգտագործում մերն։ Այո, այ միանշանակ, Նարեկ ջան, ես արևմուտքում եմ սովորել, ուսանել, իմ կրթությունը արևմուտքում է, Կանադայում եմ ապրել, ուսանել, Անգլիայում եմ ապրել, ուսանել, այսինքն հիմա double agent, ինչպես ասում են Շամշադինում, կարող 007 կարող եմ լինել։ Ուրեմն երեք եմ ասել, իրենց երազած մարդկանց, որ բարև են տալիս, նույնիսկ միջին աստիճան, որ երանության բարևն է, որ հետո նկարվում են, ասում են, «Էս ինչ մարդու հետ»։ Ասենք միջին աստիճանի չինովնիկ ինչ որ արտգործնախարարի տեղակալի օգնականի եղբայր, որի դեպք ասենք, ու հիանում են դրան։ Այդ մարդկանց ես տարբեր կարգավիճակներով տեսել եմ, ամենածանր խոսակցություններով, բոլոր աստիճանի վրա, սկսած երկրի ամենաբարձր ղեկավարությունից մինչև տարբեր աստիճաններ, ընկերներ էլ ունեմ իրենց մեջ, հարազատ, շատ մտերիմ ընկերներ, մինչև այսօր շատ մարդիկ ասում են ընդհանրապես հարաբերությունների մեջ, ի՞նչ եք ուզում, ձեր ուզածը ի՞նչ է, ընդհանրապես լայն առումով, միայն հիմա չէ, բայց հիմեկվա մասին էլ կասեմ, երբ դու նստում ես սեղանի շուրջ եւ քո նպատակը որոշակի իմաստով ուզում ես հասնել, նպատակի մեթոդներն ու միջոցները, գծերը, սկզբունքները դու ես սահմանելու եւ դրանց շուրջ ես բանակցում մարդկանց հետ, բայց վերջնական փորձելու հասնել նպատակիդ, ինչ ուզես, ինչպես ներողություն, ինչ որ դու նպատակ դնես եւ ցանկանաս, դիմացինը չի մերժելու քեզ, մի քիչ կարող է փոփոխություններ լինեն, բայց վերջ-վերջը քո ուզածը դա է, կարող ես իրեն ներգրավել այդ քո ուզածի մեջ եվ դարձնել շահառու նաև դրան։ Արա, բա մեթոդները բանակցության ի՞նչ են, դիվանագիտությունը ի՞նչ մասին է։ Երկրորդ պարագան, անցյալ տարի Արցախի հայրենազրկման, հայաթափման այդ անարգանքի օրերին, որ մինչև հիմա էլ շարունակվում է, անպատվության, այո, ողբերգության, ես այնպես պատահեց, որ գտնվում էի Կանադայում, հատուկ գնացել էի հենց հանդիպմանը, մինչև տեղի ունենալ, այսինքն
այդ սեպտեմբերի 19-ի կեսօրին կամ առավոտյան սկսեց հարձակումը Արցախի վրա, ես 19-ի գիշերը մեկնել եմ Կանադա, պայմանավորված, որ ամսի 21-ին պիտի հասնեի 21-ի առավոտյան և Օտավայում հանդիպումներ ունեինք, իմ նախկին ընկերների բարեկամներ, որոնք տարբեր բարձր աստիճաններ ունեն, արտգործ նախարարությունում են, խորհրդարանում են, ամենուր, բոլոր կուսակցությունները, պահպանողական, լիբերալ, նացիոնալ, սոցիալ դեմոկրատ և այլն, ներկայությունը նացիոնալ դեմոկրատ, Փարթի Բլոկ Քեբեկվա, ուրեմն ինչ որ ասենք, ամենավերջին խոսակցություններն են տեղ ունեցել, կարևոր չի դրանք, ամենածանր խոսակցությունը և նախատինք է իրենց, որ դուք երկերեսանության մեջ եք, սա եք, նա եք, մարդիկ ասում են շատ լավ, խնդիր չկա, ինչ որ կետեր ասում ես ճիշտ են, ինչ որ կետեր հետ համաձայն չեն, բայց ձեր կառավարությունը ինչ միասկեսվածք ընդունել, այդը ոչ մի բան չես կարող ասել, եթե մեկ բառ ես չափազանցում եմ, անկեղծ երթվելու բան չէ, հրապարակ դա այնքան համատարած ֆիդբեքա, որ ամեն տեղից հագալիս, տեղի միջազգային կազմակերպությունների, անուններով չեմ խոսել, ու ասում եմ կուսակցությունները բոլոր, արտգործնախարարության ամենաբարձրաստիճան տարբեր շերտերում, ասում եմ շատ լավ, ինչ որ բաներ ասում, ես ավելի շատ բարոյական գետնի վրա է խոսում, ինձ համար քաղաքական մասը, այո, կարևորը, որովհետև փող լրացնում են մեկի մյուսին, բայց այդ ու անդերս, հիմքը բարոյական մոտեցումներն են, եթե այդպես միամտաբար ընդունենք, չէ, ասում են շատ լավ, այս կետերում համաձայն ենք, ճիշտ ես ասում, այս բաներն էլ քննարկելի են, համաձայն չենք եւ այլ, հասկանալի, բայց դուք ինչու եք այդ կեցվածքը ընդունել, հետ ճիշտ այդ ժամանակ էր, երբ Արարատ Միրզոյանը, արտգործ նախարարը, այդ ՄԱԿ-ի անսամբլի, այդ համաժողովին անվտանգության խորհրդի, ասում էր մի բան, Երևանից ուրիշ մեսեջեր գալիս, ճիշտ այդ ժամանակ էր հենց, հիմա սա ինչի մասին է խոսում, սա ինչ ուզում եք, որ աշխարհում ինչպես վերաբերվեն մեզ, հա, գոնե քո սեփական կողմը եթե վստահելի չի, ուրիշները ոնց կարաս, հա, եթե դու ասում եմ աշխարհի, ինչ ասեմ, աշխարհի բանն է, աշխարհի սկզբունքն է, դու ինչ ես ցանկանում և ինչպես ես ձգտում դրան հասնելու, ինչ մեթոդներով, ինչ միջոցներով, ինչպես ես իրենց ներգրավում քո Շամշադինում, ասում են քեյսի մեջ, ինչպես ես ներգրավում այդ մարդկանց, ինչ ճանապարով, եղանակներ, բա դրա համար եք դուք, ոչ թե գնալոս, դա չստացվեց ես մեկ, դա է մյուսը չեղավ, դա ես մյուսները խոստացան չա, դա են հոպ համակարգին չեղավ, են ամերիկյան գումարը խոստացան, այսքան տվեցին, չեղավ, վերջի շրջանում հայարակերական իրեցին ավելի ակտիվ, ավելի բաց է արտահայտվում այս ամեն ինչի մասին, ուզում եմ իմանալ դա տենց գիտակցված որոշում է, թե ուղղակի հանգամանքներն են ստիպում, որպեսզի այդպես վարվի, որտեվ երկար տարիներ ինչ էլ կար քաղաքականության մեջ ոչ մի ձև եկեղեցին չէր խառնվում, բայց մեծ հաշվով հիմա էլ ես չեմ համարում սա քաղաքականության խառնել, որտեղ իրավիճակը բան, բայց ակնհայտ է, որ ավելի լսելի և իդեմս դրես ավելի տեսանելի են դարձել, որտեվ այդ Տավուշի դիմադրության առաջնորդն եք փաստորեն փաստացի, դիմադրության առաջնորդը չեմ, բայց բնական վիճակ, այսինքն ես Տավուշի թեմի առաջնորդն եմ 2015 թվականից, սա պարզ ասեմ, Սերգեյ ջան, Նարեկ ջան, այնտեղ ծառ ու թուփ չկա, գյուղ չկա, խրամատ չկա, կացարան չկա, դիտակետ չկա, քար չկա, նույնիսկ դիտակետի միջի քար չկա, հեռադիտակ չկա, ինչ ասեմ, ինչ եք ուզում, չկա, որին ես չեմ շփվել, չեմ չափազանցում, եկեք Տավուշ, վերից վար հարցրեք, մանկապարտեզ չկա, դպրոց չկա, ինչ ասեմ, այգի ու
Դաշ չկա։ Դա իմ Facebook-ում արդեն գրում են Բագրատ Սրբազանը վարչապետ դիլնի։ Չէ, չէ։ Չէ։ Վանք ու վանական համալիր չկա, խոնարհված կան ոչ Բերդ ու Ամրոս չկա, կամուրջներ չկան, որոնք ես չեմ տեսել, չեմ շփվել։ Իսկ գուցե այդ ձեր կապվածությունն է, էդ էլ է, էլի հետաքրքիր հասկանալ ձեր կապվածությունն է Տավուշի հետ, որ ոնց որ դուք եք դեմքը նաև դարել, դա ձեր նախաձեռնությունն է, թե նաև եկեղեցու, ձեր կարծիքը, ձեր կարծիքն է, թե նաև եկեղեցու կարծիքն է, էլի տենց անհատ ակտիվիստ եք, թե եկեղեցին էլ է տենց այդ ամիջը կիսում այդ հույզերը։ Ես անհատ ակտիվիստ չեմ, նախ բնականը դա շատ բնական, որ ես այդ ժողովրդի եւ տարածքի հոգեոր առաջնորդն եմ, երբ որ ստի եւ ճշմարտության մասին աչքերիդ առջևն է, ես ինչ պիտի անեմ օրինակ։ Օրինակ որտեղ է լինելու իմ կեցվածքը, ինչը լինել, լուրը կարծիքով տարբերակություն ենք ասել, որ դե լավ է ժողովուրդ ջան, հիմա խաբում են, սուտ են ասում, օրենք են խախտում, հարմարվեք էլի, ինչ կա, բան չկա։ Եվ սա միայն Տավուշի խնդիրը չի այդուհանդերձ։ Դե։ Եվ բնականաբար հայ եկեղեցին ինչպես կարող է Վեհապար Հայրապետի գլխավորությամբ լուր մնալ։ Երեք Վեհապար Հայրապետը շատ կոնկրետ պատգամ է տվել, ասել եմ արիության, Վարդան, Սուրբ Վարդանի խոսքը մեջը, արիությանը վախկոտություն մի խառնեք, վախկոտությունը մահը բերում։ Հիմա սա ուղերձը, չէ՞, ընդհանրական ուղերձը, առանձնակի ակտիվիստի ինչ հարց կա, դա խնդրում եմ հարցը դիտարկեք ստի եւ ճշմարտության տիրույթում։ Եթե կա, չէ՞, այն որ ասում են ճիշտ, սխալ, ճիշտ, սխալ, չափեք։ Նաեւ ամսի 23-ին տենց չասեմ հենց բուն, բայց նզովելու ինչ որ մի քիչ քողարկված տարբերակ եղալ, ես դիտեմ լրիվ ոքի եմ եւ նզովելու եւ չնզովելու հետ, բայց այ այտենց այդ միջանկյալ ինչ որ բանը մի քիչ կանխարգելիչ, բավարի մի քիչ պատմեք էլի ինստիտուտի մասին, ինչ հա տալիս նզովելը ըստ էության։ Եկեղեցու ամենա ինչ ասեմ ծայրահեղ այսպես գործիքներից մեկն է, շատ եզակի անգամը չէ կիրառվել, որ քան ես գիտեմ շատ գրեթե չի կիրառվել, այսինքն 1-2 անգամ երևի ամբողջ պատմության ընթացքում, կամ մի քանի անգամ, կարևոր չէ, որովհետև եկեղեցին ծայրահեղ միջոցների, մեթոդների իր բնույթով էությամբ դիմելու ցանկություն չունի, նա ընդհանրապես ողորմության վրա է հիմնված, ոչ թե պատժի։ Չկա այդպես մի արդարացնելու, մարդուն արդարացնելու հնարավորությունը տալու վրա է հիմնված, եւ ոչ թե մարդուն կործանելու պատճառ, դա մեր տիրոջ խոսքն է ուղղակիորեն։ Եվ սա եկեղեցու սկզբունքն է, մտածումն է, պատկերացումն է, մեզ համար շատ հաճախ հեռու են այդ բաները հասկանալ, որովհետեւ մեր հասարակական կյանքում եւ այլ հարաբերությունների մեջ այլ կերպով են մարդիկ փորձում կարգավորել, բայց էությունը, բում, բովանդակությունը այդպիսին է, եւ եթե հասնում եմ մինչեւ այդտեղ, նշանակում է իրավիճակի, այսպես ասած, Ամերիկայում կա, չէ՞, լույսեր են վառում, նարնջագույն, կարմիր եւ այլն։ Կոդը կարմիր չի, բայց նարնջագույնն է։ Այդ վտանգի, այսպես ասած, ներկայացումն է, ազդանշանն է, եւ նաեւ կանխարգելման, որ պատրաստ եղեք այսպիսի առավիրքի եւ վտանգների մեջ են արդեն իսկ գտնվում։ Տեսեք, դիտելով վերջի տարիների այդ շատ դառը զարգացումները, շատ մարդկանց մոտ հարց է առաջանում, Աստվածում կողմից է, արդյոք մեր կողմից է, ոնց որ մեզ մի քիչ մոռացել է։ Ուրեմն ես կարելի քաղել այդ կողմից։ Ես կամ շատ գեղեցիկ պատմությամբ ամերիկյան պատմությունը, ոչինչ։ Եթե Կրեմլից դեմ չէ։ Ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգներում դեռ չձևավորված քաղաքացիական պատերազմի ժամանակ Աբրահամ Լինկոլնի օրոք, Հարավի, Հյուսիսի եւ այլն պատվելի
Պաստ հոգևորականը մոտենում է Աբրահամ Լինկոլնին, անշտ անգլերն ավելի լավ են հնչում, բայց հայերենով ասեն։ Մերոնք սաղ գիտեն ավելի։ Դե ոչ ինչ, բայց հայերենով կասեն։ Ասում է, որ ճիշտ ձեր հարցի մասին է, ասում է, որ ես հավատում եմ, ասում է, որ մեր դատը արդարը, ձեր հետ գերազանցություն, ես հավատում եմ, որ մեր դատը արդարը և Աստված մեր կողմն է։ Լինքոլնը շատ իմաստուն պատասխան է տալիս, ասելով, ես գիտեմ, որ մեր դատը արդարը և Աստված մեր կողմն է, բայց իմ հաստատուն մտահոգությունն է, որ մենք լինենք Աստծո կողմը։ Հիմա խնդի է, դա մենք ուր ենք, մենք որտեղ ենք, ամեն բան, տեսեք, բանակցություններից ենք, բանակցությունը չէ, սա էլ է բանակցություն, չգրեհկացնեմ, մարդկանց հասկանալ դարձնում, մարդու և Աստծու հարաբերությունը ուղակի արտացոլանքն է մարդու և մարդու հարաբերության, այդ ազատության մեջ, դու որտեղ ես, ինչ են քո նպատակները, ինչ են քո ցանկությունները, ինչպես ես դու ընթանում, ինչպես ես հարաբերվում, ինչ խոսքերով ես ձևակերպում քո, ինչ ասեմ, պատկերացումները, ըմբռնումները, կարողները, հարաբերությունները բավական դառն են մեր մոտ, մարդկանց ու մարդկանց մեջ են դառնում, երբ դու ինքդ ես հրաժարվում դրանից եւ հետո հասկանում ես, որ խեղտվելու մեջ ես հայտնվել, պատկերացնում եք ամբողջ շուրջդ այսպես ինչ-որ ձևով թշնամության, խառն, քաոսային վիճակ, մեկուսացման, ի վերջո դու ես խեղտվելու դրա մեջ, հետո ասելու ես, մյուսը չեկավ ինձ օգնելու, մյուսը չնայեց, մյուսը չգիտեմ ինչ ասեց, եւ այլն, եւ այդ պարագային նաեւ հայրս էլ նույնիսկ իմ ձեռքը չբռնեց, ասեց, որովհետեւ դու հրաժարվել ես այդ ձեռքը բռնելուց։ Սա շատ կարևոր հարց է, որ դուք տալիս եք, եւ այս շատ կարևոր նաեւ էութենական իրավիճակը, դա պարզապես մի բան չի, եթե մարդ իսկապես այդ հոգևոր զգացումն ունի, ինքն է, որ ցանկանալու է լինել Աստծո կողմը, որովհետև Աստված ասել է, կամ առաքյալը, կամ Աստված առաքյալի բերանով մեզ փոխանցում, ասում է, եթե Աստված մեր կողմը, ով կարող է լինել մեզ հակառակ, ոչ ոք չի կարող, բայց ես որտեղ եմ, ես այդ կողմը ընդունում եմ, թե չեմ ընդունում, Սերգեյը ինձ աջակցություն է ուզում հայտնել, ուզում է, բայց ես ընդունում եմ դա, թե չեմ ընդունում, հետո էլ ասում, գիտես, Սերգեյ, կես բերան ասեց անցավ, սա շատ կարևոր խնդիր է, դուք տալիս եք, եւ այդպես է հարցը։ Ես մի հատ էլ կարևոր հարց ունեմ, ինձ թվում է, որ կարևոր է այդ հարցը։ Դուք շփվում եք, քանի որ ժողովրդի հետ Կիրանցում, Ոսկեպարում, մենք տեսանք տեսանյութեր, որտեղ կառավարության ղեկավարը գնում է, իրանց հետ զրուցում է, այդ մարդիկ ոնց որ թե լսում են, ոնց որ թե ինչ-որ տենց, չգիտեմ, ընդհանուր հայտարարի ասեմ, թե ինչ ասեմ, բայց տենց հանգիստ է ընդհանում այդ ամեն ինչը։ Հիմա հետո տեսնում ենք ցույցեր, հիմա ես ուզում եմ հասկանամ, ինչ տոկոսն է կամ ինչ քանով է բնակչությունը տեղի գյուղերի դրամադրված դեմ այս իրողությունների, ու ինչ մասն է բնակչության, որ կուտը կերել է, ասես ասեմ, կամ համաձայն է պաշտոնական այդ փաստարկների հետ, այնտեղ կա ինչ-որ տենց պարակտվածություն ասեմ, թե ուղղակի անհամաձայնություն ասեմ, որտեղ իմ մոտ զգացողությունը, որ ոչ բոլորն են, հա, տենց ամբողջ, ասում են, գյուղը կանգնի, գերանգը կոտրի, հա, ոնց որ ամբողջ գյուղը չի էլի միացել։ Այդ, Սերգեյ ջան, ախր, քանի որ հարցերը այդպես են, սա ընդհանուր շարահարության մեջ է, մենք ընդհանուր այդ ցիկլի մեջ, կամ ցիկլ չասեմ, շարքի մեջ պիտի դիտարկենք, չէ՞, հանդիպման ժամանակ, նախ հանդիպումը փակ է եղել, մենք խորքով, մանրամասներով, զուտ փաստական չգիտենք ինչ է եղել, գիտենք, չգիտենք, գիտենք այն, ինչ մեզ մատուցել են տեսանելիորեն, ասենք, հիմա մեր ժողովուրդը կարող են դուրս գալ, պատմել, ամեն մեկը մի բան ասել, իր պատկերացումները փոխանցել, մի բար սխալ ասել, մի բար պակաս ասել, ամեն ինչ չէ, որ կհիշեն մարդիկ, չէ, հնարավոր չէ, դու ուղակի բերնից լսելու
այդ փաստը կարող ես տեսնել տեսանյութի մեջ։ Ոչ թե պատմածներով։ Ոչ հեռախոս կար, ոչ մամուլի լրատվության միջոցներ, եթե այդքան ազատ թափանցիկ բացեր, խնդիր չկար, ինչու այնտեղ չէին։ Սա մեկ խնդիր։ Երկրորդ խնդիրը, այդ տեսանյութերը երկար ժամանակով մոնտաժվել են, կտոր-կտոր կամ լայն իմաստով, դրվել են այն նյութերը, որոնք համարել են կարևոր, այդպես չէ, այսինքն եթե նյութ են դնում, ուղերձը դա է, չէ, ուղերձը ո՞րն էր այդ ամբողջի մեջ, սաղտանք, որ պատերազմ չլինի, չէ, ուղերձը, ուղերձը դա է, ուրեմն մեզ դա են փոխանցել, չէ, որ սա է, այս ուղերձն ենք տալիս ձեզ, ուրիշ ոչ մի երաշխիք չկա, երաշխիքների մասին խոսքը, երաշխիք չկա, ոչ մի բան չկա, դա երկուս, երրորդ, մեր ժողովրդի հոգեբանությունն էլ պետք է հասկանանք, մերոնք շատ զուսպ, ինքնամփոփ, հազիվ խոսացող, հարց կտաս երբեմն կարող է պատասխան ակնկալի կդ շատ ծանր գա, որով ինքնամփոփ մարդիկ են այս մարդիկ, պարզ մարդիկ են, ներսում պահած, ընդհանրապես որևէ պաշտոնյայի մանավանդ երկրի ղեկավարի նկատմամբ ակնածանք ունեցող մարդիկ են։ Հա, մի քիչ այդ իներցիայով հարգանքը կա դեպի ինստիտուտ, ոչ թե կոնկրետ անձ, վարչապետ է, որևէ աստիճանի, նույնիսկ որևէ աստիճանի, ասենք գյուղապետը լինի, համայնքապետը, որևէ աստիճանի, ներքին այդ զսպվածություն ունեն մարդիկ, շատ հաճախ մի գուցե չխոսեն էլ անգամ, ոչինչ չասեն, եղել են անշուշտ խոսքեր եւ այլն, բայց դրանց ինչ-որ մի չնչին մասն է տեսնվում տեսանյութերով, սա երրորդը, զգացողությունը այդ պահին արտահայտելու, այլը երբ միասին դուրս են գալիս, քննում են եւ այլն, եւ հասկանում են, որ իրենք փաստի առաջ են կանգնած, խապվել են, հիմա այդ խապվելուն պետք է ինչ-որ ձևով արձագանքեն, կամ իրենք ասեն, լավ, գնանք, հարմարվենք ու վերջ։ Չորրորդը, դուք շատ նրբանկատորեն նշեցիք, որ ես այն առաջի խոսքի մեջ ցանկանում էի անդրադառնալ, հասարակական կյանքի պարակտվածություն, հիմա գյուղում ապրում են մարդիկ, լավ, վատ, միասին համակեցություն ունեն այդ մարդիկ, խնդիրներ ունեն եւ այլն, բայց այն ծայր աստճանի բաժանման խնդիրներ չեն դրանք, մի գուցե կենցաղային վեճեր լինեն, սա լինեն, նա լինեն, սովորական բաներ են, բայց հիմա էգզիստենցիալ խնդրի շուրջ այս մարդիկ ճշնամի են դառնալու իրար, պատկերացնում ես, 5 հոգի համաձայն են, 500 հոգի համաձայն չեն, ընդունենք կամ հակառակը, դուք պատկերացնում եք այդ վիճակը մարդկանց, ինչու զորով մցնում ես այդ մարդկանց մեջ, փոխարեն հաշտություն, համերաշխություն, բայց հենց դա է հաղթանակի գրավականը, համակեցություն բերելու, զորացնելու եւ այլն, պարակ դես մարդկանց, չեղած դեղ է, մարդկանց թշնամացնես միմյանց նկատմամբ, անկախ նրանից թե քանի տոկոսն են, քանի տոկոս, ես չեմ էլ հաշվել, վստահաբար շահ ունեցող մարդիկ կան, վախեցող մարդիկ կան, ամեն ինչ էլ կան, ինչպես յուրաքանչյուր հանրային միավորի մեջ, բայց քո արածն ինչ է, ինչու պարակտես այդ մարդկանց կյանք, տարիներ, սրանք հերոսական գյուղեր են, սիրելիներ, խնդրում եմ հասկանաք, հերոսական գյուղեր են, կյանք պահած գյուղեր են այս գյուղերը, ամեն ինչ հանձն են առել այդ մարդիկ, ամեն բան հանձ, անարդարություն են հանձն առել, տնտեսական դժվարություններ են հանձն առել, սոցիալական խնդիրներ, սա, նա, ամեն ինչ հանձն են առել, բայց պատիվ են զգացել, որ իրենք սահման են պահում, հիմա դու դա էլ խլես եւ ոչ միայն խլես, այլև թշնամացնես այդ ընդհանրական հարցի շուրջ, որ միավորել է բոլորին, այսինքն մեր բարեկամավանից սկսած մինչև գնամ հասնեմ Մովսես գյուղ, Չինարի, այս ամբողջ, նույնիսկ բարեկամ, նույնիսկ վերևել Բերթավանից սկսած, այդ ամբողջ պարագիծը նայեք որքան է ձգվում դեպի Չինարի եւ Մովսես, այս ամբողջ գյուղացիներին, մեր հերոս մարդկանց, չծնված հերոսներ են նրանք, մի հարցի շուրջ, որ միավորված են իրենք, դա հայոց պետականության առաջնագիծ սահմանն է, որ իրենք հպարտորեն պահում են
սահմանապահ ենք, ասում են։ Հիմա այդ հարցի շուրջ ինչու էս մարդկանց մեջ թշնամություն մտցնում։ Մի հարց կա, որ այդ բոլորի միավորումը։ Այ մենք բայց այդ բանը նկատում ենք էլի արդեն այդ հերթականություն, որ ամեն հենասյուն մեր տակից տենց սկսում են հանել կամ հանում են, սկսած Արարատ լեռի պատկերից, վերջացրած հիմա ինչ որ բանա, հակադրությունը իրական եւ պատմական Հայաստանի մեջ, ու ես շոկի մեջ էի երեկվա Էրդողանի, ամսի 23-ի Էրդողանի բանից, հայտարարությունից, որտեղ բառացիորեն նույն բանը ասեց, ասում է, ասես ձեր սփյուրքը ձեր մեջ դրել է այս պայքարը, որ դուք բան ինչ որ բանի համար պայքարեք, որը իրականում տես գոյություն չունի։ Այ այս պատմության հենասյուններ, նայվ են հենց ամենասկզբից եկեղեցու դեմ էլ եղավ, այդ մյուս հենասյուններ, այս ամեն ինչը հանելը, ինչ որ ծրագրավորված, այ ես, որովհետև ինչ որ բա գալիս է, որ դու չես կարող հավատաս, որ օքեյ, այս էլ էր զուգադիպություն, այս մեկն էլ էր զուգադիպություն, երբ որ դու շատ են ելնում այդ զուգադիպությունները, սկսում ես արդեն կաղապարը տեղ փնտրել։ Երեք Վարուժանը Գեղամյան թուքակետ հաղորդման էինք իմնեմնի մի գիշերը, կես գիշերին, հետևյալ բաններ ասում, ես չեմ անդրադարձել, որ 2020 թվական նոյեմբերի 17-ին այդպես հաղթանակին նիստ են գումարել Թուրքիայում, եւ պարլամենտում ինչ-որ պատգամավորներից, իշխանական բնականաբար պատգամավորներից մեկը հայտարել է, որ մենք հասանք այս ամենին եւ այլն, բայց երկու կարևոր ինստիտուտ մնում են, որոնք դեռևս, ասենք, վերականգնելու վտանգ են ներկայացնում, մեկը Սփյուռքն է, մյուսը եկեղեցի։ Ես չեմ էլ լսել, վերջերս էլ Փաշազադեն Ադրբեջանի, մենակ Թուրքիայի մասին չասեմ, Ադրբեջանի Շեյխուլ Իսլամը, Ալլահ շուքր Փաշազադեն, Փաշազադեն, ուրեմն ինչ որ կոնֆերանս պիտի գումարվեր հոգևոր միջկրոնական հոգևոր բտերի, հետևյալ ուղերձն հրավիրենք Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսին, թե ոչ, և կարծեմ ձևակերպում էր, որ չեն հրավիրել, որովհետև ինքը ռևանշիստ է, իր եկեղեցին ռևանշիստ են սրանք, բան, եւ այլ ատելություն սերմանում, ռևանշիստ քրիստոնյա էլ, տոքսիկ օքսիմորոն էլ, դե հա, իրենք սերտաճած են պետության, իրենք ռևանշիստ են ասում, բայց չեն ասում արդարհատություն, արդարություն, խաղաղություն չկա, սիրելիներ, Սփյուռքի տակից էլ են հանում, ամեն ինչ Սփյուռքի, ոնց որ կարելի ասել, այնպես լուր առաքելությունները, նաև ցեղասպանության ճանաչումը, հիմա հենց ապրիլի 24-ին նախորդին այդ խոսակցությունը բացվեց, այդ ինչ որ այնպես ցուցակներ բան, էլի լրիվ թուրքական խոսույթ ըստ էության, ու էլի էս բերեցին, գցեցին, կապեցին այդ մասով, էլի թե ասում եք երկու ուտշնամի կամ եկ եկեցնա, մեկը Սփյուռքն է, էս էլ Սփյուռքի տակ այնպես գեղեցիկ փորելու երկար ժամանակը ոչ միայն, որը առանցքային նշանակություն ունի Սփյուռքի կյանքում, այլ Սփյուռքը, գիտեք, ամբողջության մեջ մեկ միավոր չի, ամբողջական չի, հա, տարբեր տեղերից ձևավորված, ձևակերպված, տարբեր մշակույթներից ազդված, նույնիսկ խոսակցության, նույնիսկ ճաշերի նախընտրության, կերակուրներ եւ այլն, եւ դրանց վրա խաղալ անհատական, անձնական, նաև այդ միավորների վրա, ասենք պարսկահայ օրինակ եմ ասում, չեմ ասում, ուզում եք ես ասեմ ձեր փոխարեն, մենք գնացինք Ամերիկա, պարզվեց մի քանի դաշնակցություն կա, ուտեն մեկը մեզ հրավիրել էր իրանց մոտ ելույթ, մյուսը նեղացավ, որ բան, ասենք մի խոսքով այդ մագարտակի վրա այն անգամ պարակտել էլի, թվում է թե մի կուսակցություն էր, բայց չէ, ասենք Սփյուռքում կար հիմնական որպես երևացող միավոր, բաժանում չասեմ, բայց որոշ իմաստով տարանջատում, Կիլիկիո կաթողիկոսյան եւ Մայրաթուր Սուրբ Էջմիածնի, երկար այդ սովետական շրջանից առաջացած, նաեւ այդ ինչպես ասեմ, գիծը, որը գնալով մեղմանում էր եւ մեղմանումը ավելի մեղմացել, ավելի մեղմացել, ավելի մեղմացել, ընդհանրական հասկացողության իմաստով, այսինքն գնում է բնական իր ճանապարհով լուծվելու, կարելի է խորքային, երբեմն որ դանդաղում եմ, անգլերեն բառն է գալիս, միտես դրան որ փորձում եմ հայերենը գտնել, երբեմն անգլերենը չէ, Շամշադինի բառը, drastic, հա, խորքային, կտրուկ միջոցների դիմել,
դրանից վնասվել ամբողջության մեջ միգուցե, որովհետև հակադրություններ են եղել, հազար մի խնդիրներ են առաջացել ժամանակի ընթացքին։ Հիմա այդ որոշակի օրեն տեսանելի այդ տարանջատման մեջ նաև հիմա մտնում են ներքին տարանջատումների խնդիր, անհատական գետնի վրա, ընտանիքների հարաբերություն, այսինքն գրեթե այն ինչ Հայաստանում գոյություն ունի, ուղղակի արտապատկերվում է Սփյուռքի կյանքում։ Ես շփվել եմ, ասենք Կանադայում կամ որևէ այլտեղ, հիմնական Կանադայում։ Տեսնում ես, երկու հարազատ մարդիկ են եղել, դե այնտեղ էլ ինչպես է, համայնքային կյանքը, իրար տեսնում են ամեն անգամ, սուրջ են խմում, ճաշում են, եկեղեցում աղոթքի են, միջոցառումներ են, հարսանիքի են, հարսանիքի են, դրամահավաքներ են, հազար մի բան կա, բոլորը միասին են հիմնական իմաստով։ Մեկ էլ տեսնում ես այդ երկու հարազատ ընտանիքեր իրարից հեռացել են, ինչու՞, այս պատճառով, ասենք ինչ-որ խնդրի, Հայաստանում տեղի ունեցող այսպես կոչված քաղաքական զարգացումների պատճառով։ Լավ, ինչու՞ այնտեղ տեղափոխեցիք ամեն ինչ, ինչու՞ տարակ այդ մարդկանց կյանքն էլ կա, հիմա դա էլ բավարարի բերել են, ես նորից պիտի գամ իմ ասած գետին, այդ ամբողջ օրգանական միությունը, որ մեկ հարց կա, որը բոլորի մտքում նույնն է, իրենք բոլորը կարող են լինել հազար ու մի հարցով տարբեր, բայց այդ մեկ հարցով սահմանի պատիվը պահող գիտակցության ժողովուրդ լինելու հարցում նույնն են բոլոր, մեկ, հիմա դա էլ է բաժանում, դրանից ավելի մեծ, ինչ ասեմ, հանցանք կարող է լինել։ Դրպազան մեզ հաճախ փողոցում տեսնելուց ասում են, բալավ, ինչ է լինելու, ու ես չունեմ այդ հարցի պատասխան, դրա համար սենց սիրում կուզեմ այդ հարցը փոխանցեմ ձեզ, որովհետև ինձ թվում է շատերը հիմա որ լսեցին, լավ, ի վերջո ինչ ենք քաղում այս ամենից, հասկացանք ինչքան վատ է, ինչքան պարակտված ենք, բայց ինչ-որ մի հատ ուղղություն է պետք, կոնստրուկտիվ, ինչ-որ մի հատ թունելի վերջում լույս։ Մանավանդ Դավիթ Հարշյանի ԱԳԼՉԿ-ում մի հատ ծովագյուղցի Անուշ ախպեր կա, որը ամեն անգամ ասում է, ահեն, այս անգամ ինչ նորություններով ես եկել, ես քեզ են սպասում եմ ինչ-որ լավ նորություններ, ինչ ասեմ այդ մարդուն։ Ինքը դիտելու է սաղորդ։ Ինձ թվում է, թե չէ, միայն ձեզ ընձարձին։ Կարող է հարցնի։ Ճշմարտությունը պիտի հաղթի։ Ասեք իրեն դրա մասին։ Ոնց հաղթահարենք մեր այդ պարակտվածությունները, որովհետև իսկականից բոլորի նեղացվածը կամ նենց իսկականից վիրավորվածը միմյանցից շատ խորն է, շատ խորն է, մենք նույնիսկ երեք տեսանք այդ տեսարանը, երբ որ առաջին տիկիններ ցիցեռնակաբերդում այդ վանկարկումները, ու մարդիկ չարացած են, ընենց չի, որ անհիմն է, որովհետև հա, երեխուն նեղացնելը միանշանակ շատ վատ է, բայց Արցախում շատ ավելի շատ երեխեքի իրանց պատճառով շատ ավելի խորը բան են, վերքեր են արել, հա, բայց ինչ ուզում ա լինի, ինչ-որ մեկը կասի արդարա, մեկը կասի չէ, բայց սա առողջ չի, երևույթ չի։ Բացարձակ, բացարձակ առողջ չի, բացարձակ առողջ չի, և որքան էլ անընդունելի լինի երևույթի ինքնին, և վայրի իմաստով, և տեսարանի իմաստով, և երեխայի իմաստով, և այլն, անընդունելի լինի երևույթը, դա այն մեծ արտահայտությունը, որ մեր կյանքում արկա է, բազմաթիվ մարդկանց կյանքում արկա է, հիշեցնում էին, ես ճանապարհին գալուց փորձեցի մի քանի բան տեսնել, ինչ էր, դագաղների պատմությունն էին հիշեցնում 2018-ին կոնկրետ մարդկանց, շատ զզվելի պատմություններ էին, շոու բիզնեսի մարդկանց համարները բացի, բայց դնում էին, ասում էին, այս մարդկանց գրեք, ու մարդիկ պատմում էին հայտնի դերասանների վալին, որ օրը քանի հատ ամենաայլանդակ բառերով այդ շրջանում բաներ էին ստանում, ես ամենափոքր ինչ-որ բան, վերջին դեպքում էր Կիրանցի աղջնակի արցունքները խապված լինելու զգացում, երեխա է, այնտեղ չեն գոռացել համապատասխան կոչերը, չեն ասել Կիրանցում, բայց մարդ խապվել է, երեխա, նույն Լենա տատը, որը ոնց հասկացա հերոսի մայրը, ու այն ժամանակ էլի տենց այդ կերպարները տենց շուտ ստեղծվում էին, ստեղ ինքը տենց պատրաստի կար, էլի, հա, եւ ինչ եմ ուզում ասել, դա ընդհանուր միջավայրն է մեր, եւ սրա մասին դեռ 2018-ից 6-7 ամիս անցած գրեթե անընդհատ խոսել ենք, որ մենք շատ վտանգավոր վիճակում ենք գտնում, որովհետև հիշում եք ինչ
ատելության սիրո եւ համերաշխության քարոզով ատելության թշնամանքի ներխուժում էր տեղի ունենում կյանքում, իներցիայով եկած կամ իջ ձևով, դա պետք է կանգնացնել այն ժամանակ, բայց գնալով ավելի խորացավ, ավելի։ Իսկ հիմա ձևը կա այդ պանդորայի արկը, հաշտության օրակարգն է մնացել հայ եկեղեցու, այսպես ասած, ընդհանուր օրակարգում։ Հաշտությունը, երբ ես ասում եմ, չի ենթադրում լղոզում, ենթադրում է նաև արդարադատություն։ Նրանք, ովքեր պատասխանատու են այս միջավայրի և կյանքի համար, նրանք պետք է ուղղակի մեղական, զղջան և այնքան բարոյական լինեն, որ կստանձնեն պատասխանատվություն և հեռանան։ Իսկ ճշմարտությունը վստահաբար հաղթելու է։ Ես առաջարկում այս պոզիտիվ նոտայի վրա էլ ավարտենք։ Շնորհակալություն Սրբազան, ես ուզեմ ասել, որ ձեր ուսերին մեծ բերա և գուցե մի փոքր ավելի մեծ, քան շատ-շատ ուրիշներիս, ինձ որ ձեզ ուժենք մաղթում, ինչ որտեղ նաև առաջնորդելու այս պայքարը։ Շնորհակալություն, բնական վիճակը մեր, և ես ուղղակի ձեզ շնորհակալություն եմ հայտնում ձեր գործունեության համար, ձեր ներկայացման համար, ձեր ըմբռնումները փոխանցելու համար, որովհետև, ինչպես խոսքի սկզբում ասեցի, դուք մեր դժգույն և դժբախտ իրականությունը վերածում եք կամ ստեղծում եք այն լուսավոր կետը, որը հանձնվելու ենթակա չի։ Շնորհակալ ենք, շատ պարտավորեցնող է ձեզանից դա լսել։ Բաժանորդագրվեք ալիքին, շարունակեք հետևել մեր թողարկումներին, մենք կհանդիպենք հաջորդ կիրակի։